Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրամյանն եմ, բարի երեկո, օրվայրադարձությունները նախ համարոտ։ Խորհրդանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի առիթով Նիկոլ Փաշինյանին շնորհավորել են ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, նույնիսկ Պակիստանի վարչապետ Շարիֆը եւ Թուրքիայի նախագահ Էրդողանը, իսկ Ռուսաստանի նախագահ Պուտինը դեռևս լուռ է։ Գործադիրը աջակցման եւ բարեփոխումների նոր փաթեթ է ընդունում, որում ներառված են արտահանման խթանման նոր ծրագրեր։ Նպատակը ռուսական սահմանափակումների պայմաններում շուկաների դիվերսիֆիկացումն է։ Փաթեթը ենթադրում է նաեւ սոցիալական աջակցության համակարգի բարեփոխումներ, կայացել է կառավարության հերթական նիստը։ Հայկական ապրանքները, որոնք արտահանվում են ԵԱՏՄ երկրներ եւ մասնավորապես Ռուսաստան, որակական չափանիշներով համապատասխանում են միջազգային բոլոր չափանիշներին եւ կարող են լինել մրցունակ ամբողջ աշխարհում։ Այս մասին ազգային ժողովում հայտարարել է էկոնոմիկայի նախարարը։ Հայ-ռուսական առևտրատնտեսական լարված հարաբերությունների ֆոնին սրվել են խոսակցությունները նաև գազի գնի հնարավոր բարձրացման մասին։ Լրագրողների զրույցում այդ առնչությամբ լուրերը հերքել է եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորի թեկնածու նույն կուսակցության համակիրների եւ այլ անձանց հետ ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու համար տվել է ընտրակաշառք։ Հակակոռուպցիոն կոմիտեն նոր ձայնագրություն է հրապարակել։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը շնորհավորել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին խորհրդանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի առիթով։ Նա սոցցանցի իր էջում գրել է. «Շնորհավորում եմ Փաշինյանին իր վճռական հաղթանակի կապակցությամբ։ Հպարտ եմ, որ աջակցել եմ նրա վերընտրմանը եւ չեմ կասկածում, որ նրա ղեկավարությամբ գեղեցիկ Հայաստանը կհասնի մեծության եւ հաջողության այնպիսի մակարդակ, որը կգերազանցի բոլորի ամենահամարձակ սպասելիքները», նշել է նա։ Պակիստանի վարչապետ Մոհամմադ Շարիֆը ևս շնորհավորական ուղերձ է եղել վարչապետ Փաշինյանին, նշելով, որ Փաշինյանի վերընտրությունը արտացոլում է Հայաստանի ժողովրդի հավատն ու վստահությունը նրա առաջնորդության եւ խաղաղ ու առաջադեմ ազգի տեսլականի նկատմամբ։ Ակնկալում եմ ձեր գերազանցության հետ գործակցելուն Պակիստան-Հայաստան հարաբերություններն ամրապնդելու համար եւ ցանկանում եմ ընդգծել, որ Պակիստանը մեծ նշանակություն է տալիս խաղաղությանը եւ կառուցողական գործակցությանը Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ։ Խնդրում եմ ձեր գերազանցությունը ընդունեք իմ խորին հարգանքների հավաստիքը, ասված է Պակիստանի առաջնորդի շնորհավորական ուղերձում։ Փաշինյանին շնորհավորել է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, նրա ուղերձում էլ ասվում է. «Ես լիովին հավատացած եմ, որ տարածաշրջանում երկարատև խաղաղության եւ կայունության հաստատման եւ այդ ուղղությամբ անհրաժեշտ գործակցության ապահովման վերաբերյալ ձեր ռազմավարական տեսլականը հաջողությամբ ավարտին կհասցվի»։ Իդեպ թուրքական Յենի Սաֆակ պարբերականի հաղորդմամբ շուտով կբացվեն Ալիջան եւ Աքիաքիա սահմանային անցակետերը։ Այս քայլը նպատակ ունի արագացնել Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը եւ երկկողմ առևտրաշրջանառության ծավալը հասցնելու $1 միլիարդ։ Պարբերականը գրում է, որ վարչապետի պաշտոնում վերընտրված Փաշինյանն ակտիվացրել է Անկարայի հետ երկխոսությունը, ինչից հետո կողմերի միջև դիվանագիտական շփումները նոր թափ են ստացել։ Նախատեսվում է, որ այս ամռանն առաջինը կգործարկվի Իգդիրի շրջանում գտնվող Ալիջանի անցակետը, որի հայկական կողմի պատրաստություններն արդեն ավարտված են, իսկ թուրքական կողմի աշխատանքները կավարտվեն շուտով։ Կառավարությունը աջակցման եւ բարեփոխումների նոր փաթեթ է ընդունում, որում ներառված են արտահանման խթանման նոր ծրագրեր։ Նպատակը ռուսական սահմանափակումների պայմաններում շուկաների դիվերսիֆիկացումն է։ Փաթեթը ենթադրում է նաեւ սոցիալական աջակցության համակարգի բարեփոխումներ, ընտանիքների գնահատման մեխանիզմի վերանայմամբ։ Գործադիրը այսօրվա նիստում քննարկել է նաեւ ավիացիայի ոլորտի բարեփոխման կարգավորումները։ Ուզում եմ եւս մեկ անգամ բոլորի շնորհավորել ընտրությունների առիթով եւ ընդգծել, որ մեր հիմնական անելիքը, ինչպես եւ նախընտրական շրջանում առիթ ունեցել եմ ասելու, նոր որակի պետություն ստեղծելու մեր առաքելության շարունակությունն է եւ պետության վերելքը այն տրամաբանությամբ, որ պետությունը մարդու քաղաքացու անվտանգությունը, բարեկեցությունը ազատությունը ապահովելու միջոց է եւ մենք պետք է գործենք այդ տրամաբանությամբ։ Ընտրություններից հետո կառավարության առաջին նիստը վարչապետ Նիկոլ Փաշինյանը սկսեց հստակ ուղերձով, ընդգծելով, որ գործադիրի հիմնական առաքելությունը պետք է լինի արդեն մեկնարկած ծրագրերի եւ բարեփոխումների հետեւողական շարունակությունը։ Այս փուլում կարեւոր է նախորդող շրջանը ամբողջապես վերլուծենք, հասկանանք ինչն է, որ պետք է առավել ակտիվացնենք, ինչից է, որ պետք է հրաժարվենք եւ որտեղա որ մեր արդյունքները մեզ բավարար չեն թվում եւ պետք է այդտեղ ավելի մեծ ջանքեր գործադրենք։
Ավիացիայի եւ ընդերքօգտագործման ոլորտներից մինչև սոցիալական աջակցության համակարգի բարեփոխումներ ու արտահանման խթանման նոր միջոցառումներ։ Գործադիրում քննարկվեց արտահանման աջակցության նոր միջոցառումը, որը նպատակ ունի աջակցելու հայկական արտադրողների գործունեությանը եւ խթանել արտահանման շուկաների դիվերսիֆիկացումը։ Նախագիծը մշակվել է Ռուսաստանի Դաշնության կողմից կիրառվող սահմանափակումների պայմաններում, երբ հայկական արտահանման 80%-ը շարունակում է ուղղվել ռուսական շուկա։ Նախագծով առաջարկվում է հունիս ամսվա ընթացքում արտահանում իրականացնող տնտեսվարողներին տրամադրել փոխհատուցում հետևյալ չափով. ծիրանի 1 կիլոգրամի համար 200 դրամ, սալորի, դեղցի եւ նեկտարինի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 250 դրամ, կերասին 400 դրամ, շշալցված խաղողի գինու յուրաքանչյուր 1 լիտրի համար 350 դրամ, շշալցված բրենդի յուրաքանչյուր 1 բացարձակ լիտրի համար 830 դրամ եւ հանքային ջրի համար 150 դրամ։ Այս աջակցությունը կօգնի արտահանողներին մուտք գործել նոր շուկաներ, պահպանել մրցունակությունը միջազգային առևտրում եւ ապահովել գյուղատնտեսական արտադրանքի իրացման բնականոն ընթացքը։ Հունիսի 1-ից հետո իրականացվել են արտահանումներ, օրինակ բերեմ, այս ընթացքում արտահանվել է շուրջ 257,000 կիլոգրամ կերաս, 64900 կիլոգրամ ծիրան եւ այդ արտահանումներ իրականացրած կազմակերպությունները նույնպես կարող են դիմել այս ծրագրին եւ ամսվա ավարտին ստանալ փոխհատուցում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչայան։ Ես ճիշտ ասած, որ այս գները նայեցի, փոխհատուցման առաջին հարցը, որ ծագեց, հետեւյալն էր, համոզված եք, որ հետո ստիպված չեն գտնելու հետ ներմուծել այդ նույն մեր ապրանքները, որովհետև սենց մեծ խթաններ դնում ենք, հետո կարող է պարզվի, որ մեզ ծիրան չմնաց Հայաստանի Հանրապետությունում։ Էկոնոմիկայի նախարարի տեղեկացմամբ նախորդ շաբաթվա ընթացքում Արաբական Միացյալ Էմիրություններ, Ռումինիա, Բուլղարիա, Լատվիա, Կիպրոս, Նիդերլանդներ եւ այլ երկրներ արտահանվել է 961,000 ծաղիկ։ Ես հիշում եմ, որ նախորդող շրջանում, երբ որ տարբեր տեղեր էինք այցելում, անդադ մտածում էինք ոնց մեր վարդի ինդուստրիան կոնսոլիդացնենք, որպեսզի հոլանդական շուկաներին հնարավոր լինի հասանելիություն ստանալ, բայց ինչպես ասում են, շաբաթը ուրբաթից շուտ եկավ եւ հիմա շատ մեծ հնարավորություն է։ Հարգելի գործընկերներ, 8 տարի մենք մեր տնտեսվարողներին աջակցում ենք, խնդրում ենք, հորդորում ենք, որպեսզի ապրանքները բերեն ստանդարտի։ Սրա մասին այս դահլիճում տասնյակ անգամներով խոսել ենք եւ հիմա եկել է այն պահը, որպեսզի մենք հասկանանք ովքեր են այդ հորդորներին եւ աջակցության ծրագրերին արձագանքել, ովքեր չեն արձագանքել։ Ես վստահ եմ, որ նրանք ովքեր արձագանքել են, ընդհանրապես ոչ մի խնդիր չեն ունենալու։ Այս համատեքստում աջակցության եւս մեկ նախագիծ է ընդունվել։ Խոսքը վերաբերվում է չշշալցված կոնյակի սպիրտի արտահանմանը եւ այստեղ փոխկապակցել ենք այդ ծրագիրը հենց խաղողի մթերման ծավալների հետ 2026 թվականի։ Այսինքն կազմակերպությունները, որոնք արտահանում են իրականացնում 100,000 լիտրը գերազանցող 1 լիտրի համար, 1 բացարձակ լիտրի համար վճարում են 100 դրամ տուրք։ Այդ նախագծով կառավարությունը ստանձնում է հանձնառություն 2026 թվականի հունիսի 1-ից մինչև 27 թվականի հունիսի 1-ը այդ գումարը փոխհատուցել տնտեսվարողներին այն պայմանով, որ իրենք խաղողի մթերման սեզոնի ժամանակ կգնեն արտահանված ծավալի ինչքան որ մթերեն, կարող են 2 անգամ ավելի շատ արտահանել։ Հաշվարկը կատարվում է 1 բացարձակ լիտրը 11 կիլոգրամ խաղողի սկզբունքով եւ ինչի համար ենք դրել 2 անգամ ավելի շատ ծավալով, որպեսզի այն պաշարները, որոնք որ իրենք ունեն կուտակած, այդ պաշարները նույնպես հնարավորություն ունենան սպառելու։ Ընտանիքների անապահովության գնահատման նոր համակարգի կատարելագործման ուղղված նոր նախագիծն էլ նախատեսում է ընդլայնել ուսանողների համար նախատեսված սոցիալական խմբերի շրջանակը, վերանայել եկամուտների հաշվառման սկզբունքները, մեղմացնել որոշ բացառող գործողությունների ազդեցությունը, նաև կատարելագործել բողոքարկման եւ վերահսկողության մեխանիզմները։ Այս նոր համակարգը ավելի շատ միտված է մարդկանց ոչ թե համակարգում պահելու, այլ համակարգից դուրս բերելուն աշխատանքի, կրթության եւ այլ գործիքների միջոցով եւ մենք կարծում ենք, որ այն բերելու է մեր բազմաթիվ հազարավոր քաղաքացիների կենսամակարդակի բարձրացման։
Փոփոխություններով նախատեսվում է նաև վերանայել անշարժ գույքի, վարկային պարտավորությունների եւ երաշխավորության պայմանագրերի հիմքով կիրառվող սահմանափակումները, բացառություն սահմանել որոշ սոցիալական վճարների հաշվառման հարցում, նաև նոր գործիքներ ներդրնել ընտանիքների կենցաղային եւ ծնողավարման հմտությունների գնահատման համար։ Վարչապետի խոսքով կրթություն, աշխատանք, բարեկեցություն, սա է այն առանցքը, որի շուրջ պետք է ցանկացած մարդու կյանքը կառուցվի։ Նիստում քննարկվեց նաև ավիափոխադրումների ոլորտին վերաբերող նախագիծը, որով առաջարկվում է ավիաընկերությունների համար սահմանված նվազագույն շեմը սահմանել տարեկան հաշվարկով։ Այս որոշմամբ մենք առաջարկում ենք մեկ թիվ ֆիքսել ամբողջ տարվա ամառային եւ ձմեռային ժամանակահատվածների համար մինիմալ 40 չվերթի իրականացում եւ չնշելով թե ամառայինում որքան պետք է իրականացվի եւ ձմեռայինում որքան պետք է իրականացվի։ Վարչապետը նկատեց, որ Զվարթնոց օդանավակայանի հնարավորությունները չեն բավականացնում բոլոր չվերթները սպասարկելու համար, ուստի պետք է ընդլայնել դրանք, ապա հավելեց. Սյունիք օդանավակայանին միջազգայինի կարգավիճակ տալու հարցը եւս օրակարգում է։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի եւ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում շարունակվել են նախորդ տարվա բյուջեի կատարողականի քննարկումները։ Այսօրվա նիստում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը ներկայացրել է իր ղեկավարած գերատեսչության ոլորտային հատկացումները եւ ծրագրերը 2025 թվականի կտրվածքով, նշելով, որ հաշվետու տարում 21 ծրագրերի 135 միջոցառման իրականացման նպատակով նախատեսվել է 343.8 միլիարդ դրամ, որից ծախսային ծրագրերով 318.1 միլիարդ դրամ։ Կատարողականը 25 թվականի ճշտված բյուջեի նկատմամբ կազմել է 92.3%, իսկ տարեսկզբին հաստատված բյուջեի նկատմամբ 101.8%։ Միաժամանակ նշեմ, որ նախարարությունը հաշվետու տարում փաստացի 27.3 միլիարդ դրամով կամ 9.4%-ային կետով ավել է ծախսվել նախորդ 2024 թվականի համեմատ։ Ընդ որում 2025 թվականին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից ծախսված գումարներից ավելի քան 117.2 միլիարդ դրամը եղել են կապիտալ բնույթի ծախսերը։ Այժմ ներկայացնում ծախսերի կառուցվածքը ըստ ոլորտների։ Մասնավորապես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը 2025 թվականի բյուջեով տրանսպորտի ճանապարհաշինության ոլորտում փաստացի ծախսել է 102.7 միլիարդ դրամ, որը կազմել է նախարարության ընդհանուր ծախսերի 32.3%, որի շրջանակներում իրականացվել են 25 միջոցառում ներառված 3 ծրագրերում։ Էներգետիկայի եւ բնական պաշարների ոլորտում ծախսը կազմել է 31.6 միլիարդ դրամ, ընդհանուր ծախսերի 10%-ը, ջրային տնտեսության ոլորտում ծախսը կազմել է 28.1 միլիարդ դրամ, ընդհանուր ծախսի 8.8%-ը, 6 ծրագիր 42 միջոցառումով եւ տարածքային կառավարման ոլորտում ծախսը կազմել է 155.7 միլիարդ դրամ, որը կազմում է նախարարության ընդհանուր ծախսերի 48.9%-ը։ 2025 թվականին պետական բյուջեի 2 տրիլիոն 725 միլիարդ հարկային եկամուտներ եւ տուրքեր են վճարվել։ Բոլոր հարկատեսակներով մուտքերն ավելացել են, ինչը պայմանավորված է վարչարարության արդյունավետության բարձրացմամբ եւ ստվերի նվազմամբ։ Այս մասին ասել է պետնախագահ Էդվարդ Հակոբյանը ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի եւ մշտական հանձնաժողովի մշտական հանձնաժողովների հունիսի 11-ի համատեղ նիստում Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկման ընթացքում։ Հարկային մարմնի մասով 14.5%-անոց աճ ունենք, մաքսային մարմնի մասով ունենք 11.6%-անոց աճ, ընդ որում գրեթե բոլոր հարկատեսակներով աճեր ունենք, այսպես ավելացված արժեքի հարկի աճը 21%, ակցիզային հարկի աճը 12.1%, շահութ հարկի աճը 19.6%, եկամտային հարկի աճը 11.8%, շրջանառության հարկի աճը 30%, Միայն ռոյալթիի մասով ենք ըստ էության բացասական զարգացումներ ունեցել, հանքարդյունաբերության ոլորտում զարգացումներով պայմանավորված եւ ռոյալթիի համակարգում փոփոխություններով պայմանավորված, եւ այս ամենի արդյունքում, եթե ամփոփենք, ունենք տնտեսության համեմատ առաջանցիկ հարկային մուտքեր, ինչը նշանակում է, որ վարչարարության արդյունավետությունը բարձրացել եւ ստվեր է նվազել, մասնավորապես գործ ունենք 0.7%-ային կետով հարկեր հնայի աճի հետ։
Հայկական ապրանքները, որոնք արտահանվում են ԵԱՏՄ երկրներ եւ մասնավորապես Ռուսաստան, որակական չափանիշներով համապատասխանում են միջազգային բոլոր չափանիշներին եւ կարող են լինել մրցունակ ամբողջ աշխարհում։ Այս մասին ազգային ժողովում հայտարարել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, նշելով, որ ներկայում հայկական արտադրանքը մասնավորապես գյուղմթերքը արդեն իսկ արտահանվում է եվրոպական մի շարք երկրներ, նաեւ Հարևան Վրաստան։ 2025 թվականին Հայաստանի տնտեսական զարգացման միտումները շարունակել են մնալ դրական եւ երկրում արձանագրվել է 7.1% տնտեսական աճ, ասել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Նրա խոսքով 2025 թվականին էկոնոմիկայի նախարարությանը պետբյուջեից հատկացվել է 79.5 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է շուրջ 77 միլիարդ դրամ։ Նշվել է, որ 10 ծրագրերի շրջանակում իրականացվել է 75 միջոցառում, տնտեսության զբոսաշրջության ոլորտին հատկացվել է 36.5 միլիարդ դրամ։ Անդրադառնալով տնտեսության արդիականացում պետական միջոցառմանը, նախարարը նշել է, որ դրա իրականացման համար ծախսվել է 22.9 միլիարդ դրամ։ Միջոցառման շրջանակում արտադրական հնարավորությունների արդիականացման եւ տեխնոլոգիաների ներմուծման ու խթանման նպատակով մատչելի պայմաններով վարկեր են տրամադրվել բիզնեսին։ 5176 շահառու ստացել է սուբսիդավորվող վարկ, որով ձեռք են բերվել 3560 միավոր մեքենա, սարքավորում եւ դրանց բաղկացուցիչ մասեր։ Հաջորդ ներդրումների եւ արտահանման խթանման ծրագրով իրականացվել է 13 միջոցառում։ Հաստատված բյուջեն կազմել է 4.7 միլիարդ դրամ, ծախսվել է 4.9 միլիարդ դրամ։ Եվրոպական միության եւ մի քանի այլ երկրներ արտահանման խթանման նպատակով օժանդակություն է տրամադրվել 31 ընկերության, որոնք 2.8 միլիարդ դրամի օժանդակություն են ստացել եւ դրա արդյունքում նրանք ավելի քան 15%-ով ավելացրել են արտահանումը Եվրոպական միություն եւ այլ երկրներ, մասնավորապես տեքստիլ, հագուստ, սնունդ, խմիչք, հյութեր, շոկոլադ եւ այլ ուրեմն ոլորտների մասին է խոսքը եւ զբոսաշրջության ոլորտում 1.5 միլիարդ դրամ գումար է ծախսվել եւ տարբեր ուրեմն ներքին եւ արտաքին միջոցառումների իրականացման համար, կապիտալ շինարարությունների համար եւ այս միջոցառումների արդյունքում նաեւ շուրջ 3% ունենք նաեւ զբոսաշրջության մեջ աճ։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը պատասխանեց նաեւ պատգամավորների հարցերին, որոնք հետաքրքրվեցին կառավարության կողմից արտահանողներին տրամադրվող օգնության ծրագրի մանրամասներից։ Ըստ նախարարի, այն արտահանողները, որոնք ԵԱՏՄ շրջանակներում մասնավորապես Ռուսաստանում տարաբնույթ պատճառներով դժվարությունների եւ խոչընդոտների են հանդիպել, նրանց համար կառավարությունը նոր ծրագիր է մշակել եւ արդեն պտուղ, բանջարեղեն, վարդեր եւ այլ ապրանքներ միջազգային տարբեր շուկաներ են արտահանվել։ Կառավարությունը սուբսիդավորում է իրենց մաքսատուրքը եւ տրանսպորտային ծախսերի մի զգալի մասը, որի արդյունքում արդեն իսկ ունենք արտահանումներ Վրաստան, Հունաստան, Ուկրաինա, Ղազախստան եւ այլ երկրներ եւ այս process-ը շարունակական է եւ մենք ակնկալում ենք շատ ավելի մեծ ծավալներ, սա մեկ եւ եւս տեության այստեղ սահմանափակում չկա, ինչքան շատ արտահանեն մենք այդ ամբողջ ծավալը կսուբսիդավորենք եւ ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ ամեն հաջորդ օրը ծավալները շարունակական մեծանում են։ Էկոնոմիկայի նախարարը ընդգծեց, որ Հայաստանի Հանրապետությունում արտադրվող ապրանքների էական մասը մրցելի է եւ համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Նա վստահեցրեց, դրանք առանց որակական խնդիրների կարող են վաճառվել ԱՄՆ-ում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Եվրոպայում եւ այլ շուկաներում։ Հայ-ռուսական առևտրատնտեսական լարված հարաբերությունների ֆոնին սրվել են խոսակցությունները նաև գազի գնի հնարավոր բարձրացման մասին։ Ազգային ժողովում լրագրողների զրույցում այդ առնչությամբ լուրերը հերքել են եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը։ Հայ-ռուսական լարված հարաբերությունների ֆոնին ակտիվացել են խոսակցությունները, թե Ռուսաստանը հնարավոր է թանկացնի Հայաստան մատակարարվող գազի գինը։ Այլ են մամուլում շրջանառվող տեղեկությունները լրիվ այլ իրականություն է։ Լրագրողների այս առնչությամբ հարցինի պատասխան հայտարարեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը։ Վերջինիս հավաստմամբ մինչ այս պահը ռուսական կողմից գազի գնի հնարավոր բարձրացման վերաբերյալ որևէ գրավոր դիմում չի ներկայացվել եւ կողմերն աշխատում են կնքված պայմանագրերով ստանձնած պարտավորությունների շրջանակներում։ Նախարարը փակագծեր չբացելով ընդգծեց, որ բոլոր ռիսկերը գնահատված են եւ ռուսական կողմից հնարավոր քայլերի դեպքում կան մշակված ծրագրեր։ Չեմ կարող ասել ինչ կստացվի, ես կարող եմ ասել, որ քաղաքացիները մտահոգվելու առիթ այս պահին այդ առումով չունեն։ Հնարավոր փոփոխություն չկա, որտեղ մենք
պայմանագիր ունենք եւ այդ պայմանագրի ժամկետը ձմեռվանից էլ հետո է լրանում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանը նույնպես փառատեց գազի գնի բարձրացման հետ կապված մտահոգությունները։ Ըստ նրա ներկայացին չկան նման խոսակցություններ եւ ծրագրեր։ Մեսրոպյանը սակայն հավելեց, որ այնուամենայնիվ Հայաստանը կարող է դիմագրավել հնարավոր դժվարություններին, հաշվի առնելով վերջին տարիներին Հայաստանում առաջանցիկ տեմպերով զարգացած արևային տեխնոլոգիաների լայն կիրառումը։ Աշխարհացունց բան այնուամենայնիվ դրանից տեղի չի ունենա, որովհետև արևային տեխնոլոգիաները վերականգնող էներգետիկան այս տարիների ընթացքում մեր երկրում բավական բարեբախտաբար զարգացել է առաջանցիկ տեմպերով եւ միայն արդեն արևային կայանների գոյությունը մեր իրականության մեջ մեզ կապահովի 92, 93, 94 թվականների ծանր էներգետիկական կրիզիսի պատկերը ունենալուց։ Այո, անցումային փուլում, եթե կլինի գազի թանկացում, որոշակի դժվարություններ ենթադրաբար կլինեն։ Հայ-ռուսական առևտրային հարաբերությունների թեմային անդրադարձավ նաև պետնախագահ Էդուարդ Հակոբյանը։ Վերջինս լրագրողների զրույցում ընդգծեց, որ չնայած ռուսական կողմի սահմանափակումներին, հայկական ապրանքները մրցունակ են։ Ինչ վերաբերում է սահմանափակումներին, ապա նրա հավաստմամբ ՍԱՏՄ ռուսական կողմի հետ ինտենսիվ աշխատանքներ է տանում դրանք վերացնելու համար։ Պետնախագահը վստահեցրեց, կառավարությունը հայ տնտեսվարողի կողքին է եւ աջակցման ծրագրերը շարունակական են լինելու։ Մեր ՍԱՏՄ-ն բավական ինտենսիվ աշխատում է իր գործընկերոջ հետ, որպեսզի մեր որակը համահունչ լինի ԵԱՏՄ շուկայի պահանջներին եւ մենք որևէ խնդիր չունենանք մոտ գործելուց։ Ինչ վերաբերում է ձեր ասած արտոնությունը, ասվածը ոչ թե արտոնություն, այլ աջակցության ծրագիր, որպեսզի մեր արտահանումները դիվերսիֆիկացիա ապրեն։ Եվ այսօր էլ խոսեցինք դրա մասին, կառավարության ծրագրով աջակցության ծրագիր եղավ դեպի Եվրամիության շուկա։ Բանախոսները լրագրողների զրույցում խոսել են նաև խորհրդարանական ընտրություններից հետո երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակի մասին։ Հակակոռուպցիոն կոմիտեն նոր ձայնագրություն է հրապարակել, նշելով, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորի թեկնածու նույն կուսակցության համակիրների եւ այլ անձանց հետ ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու, նաեւ նշված կուսակցության կողմից Երևանում հունիսի 4-ին անցկացվող հավաքին մասնակցելու համար Վայոց-Ձորի մարզի մի շարք բնակիչների տվել է ընտրակաշառք։ Մանրամասները տեսանյութում։ Բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու, ինչպես նաև հավաքին մասնակցելու նպատակով նյութապես շահագրգռելու հերթական դեպքերը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորի թեկնածուն նույն կուսակցության համակիրների եւ այլ անձանց հետ ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Վայոց Ձորի մարզի մի շարք բնակիչների տվել է ընտրակաշառք, ինչպես նաև հիշյալ կուսակցության համակիրները նույն մարզի մի շարք բնակիչների նյութապես շահագրգռել են, որպեսզի վերջիններս մասնակցեն նշված կուսակցության կողմից Երևան քաղաքում 2026 թվականի հունիսի 4-ին անցկացվող հավաքին։ Ախպերս դվորետենցի ուրեմս բրոտս պդեթայի բարգավաճին ընտրի ախպեր։ Սամս երետ բերես փոխտուց ախպերս։ Բայց պաշտամաժային չանե։ Չէ, սոեն Սամուիլ աչերն է, Գուգոյս հարևան դիմացտուն։ Մենք Գուգոն դանց շտար կորը էլի սավեն չաշ պերեսոն։ Ոնց շորսին Երևան է դա, 100%-ի։ Բայց բոլնեն մարժող է։ Ապեր թոմանացած եղերեն ժողեն տոնն բերա։ Ասեհա տետելայ մեխինջ ավտո գնացի հետո։ Արտուր ջան։ Ասեիլայ տետ մեկ 20 խուգի գնացի։ Հետո։ Բրատ։ Գալխինա խիխազա փորեմ տալ։ Թորի աղի դանզորը իշքան ուզել ժողի ապեր։ Խիխազա դրում դա կող լավ չես։ Մա ավտոմեշ 4 հոգինստի։ 2010 գտվել էր երխի տալել 20000 էր ավտո։ Ինչ փոխավ։ Հեսա կասեմ, կասեմ այդ վինես խիխազա։ Խիխազայի մարշրուտ փողը չի, գազի փողը չի, բենզինի փողը չի։ Если мы автоյցա մերվան տարան, բայց 20-30 դեր բենզին եմ դա։ Ես այդ մարշրուտները վեշտեղ տորք եմ։ Արբայզ եթե տոկոսը նորմալ խփող մի 7 մետալիոն ծառայում։ 7 թե շետ համա։ Պետրոլում ծոր կամուրի չի ապրես։ Ինչ անում մոտոցիկլով կանքե։ Ակտակը։ Արտուր, ոստված չանե դա դիթափով պարանա։ Այո, այդպես պարան դուրս ոչ։ Ֆոնտի փրոնի, ցեմենտի առեսի փրոնի։ Ախտը ոնց շորսինի դերում է այդ պորտոդեր։ Դաժողովի ծառայանի շատ վեր։ Բոլնեն մոտ։ Ինչ կա։ Լեբուդեստները սաղոքի, առոտում արում կանչեց մոտ ժարիկը։ Ասած ու տծեն ախպեր, ախան ելես իշտնաց։ 4 դավ։
Մենայ մուտիլի վրան կասկածին։ Մե պետ ցուցակները ջնջել իրար մտը։ Ինչ ես մտածել։ Ինչ եմ մտածել։ Պետք է։ Բայց այսօր մատեն 7-ին է մաշած։ Օպերատորը ոչ մտանանում լուք չկա։ Լսի մեդեն ընթխտխոմ մեջներ դեր թույլ։ Դու բոյվրեմի կաշմոնան։ Երեք հայ իրեր կապի։ Ուրեմն մեսա արմանն կամ չեմ տամ։ Это в этом получится реально мосту. Панчо сянгар статус. Да мы топинен էլ դեռներս։ Это վեցի։ Ես վեժով կամ չես բարգավաճ չնացին։ Դրաշ շարես։ Ասի քանո իրեզանոց լոպերես 1 միլիոն սոցիալ մեդիկոյը։ Իվենգոս մասնավոր խայրի կոնախպես։ Մահ հեսա խայրի տամն դիքուենցալ մոին։ Են մշտաբով պրիանտ տացի։ Մեր խայրի տամն տամվերի նոխպես։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Միացյալ Նահանգներն այս գիշեր շատ ուժեղ կարված է Իրանին։ Սոցցանցի էջում կրկին սպառնացել է Դոնալդ Թրամփը, խոստանալով առաջիկայում գրավել իրանական Խարկ կղզին, որն Իրանի նավթի արտանման հիմնական կենտրոնն է եւ մշակում է արտանվող նավթի մոտ 85-ից 90%-ը։ Ոչ այնքան հեռավոր ապագայում մենք կստանձնենք Իրանի նավթի եւ գազի շուկաների լիակատար վերահսկողությունը, ինչպես դա արեցինք Վենեսուելայի հետ, ինչը հիանալի է աշխատում եւ Վենեսուելայի եւ Միացյալ Նահանգների համար, գրել է ԱՄՆ նախագահը։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Իսրայելի ռազմաօդային ուժերը ավիահարվածներ են հասցրել շիա աշխարհազորային Հեզբոլլահ խմբավորման հենակետին, Լիբանանի հարավային շրջանների, նաև արևմտյան Բեքա շրջանի քաղաքներում եւ գյուղերում։ Վերջին 24 ժամվա ընթացքում զոհվել է 30, վիրավորվել 92 մարդ։ Մարտի 2-ի ռազմական էսկալացիայի սկզբից ի վեր զոհվածների ընդհանուր թիվը հասել է 3696-ի, իսկ վիրավորներինը 11413-ի։ Առողջապահության նախարարությունը նշել է, որ քաղաքների եւ գյուղերի ռմբակոծությունները շարունակվում են, չնայած հայտարարած հրադադարին, ուստի զոհերի եւ վիրավորների թիվը կարող է աճել։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները մտադիր է առաջիկա ժամերին կոշտ հարվածներ հասցնել Իրանին։ Ամերիկացի առաջնորդի խոսքով այս որոշումը պայմանավորված է իրանական ուժերի կողմից ամերիկյան ուղղաթիռի ենթադրյալ խոցմամբ։ Թրամփը պնդել է, որ Միացյալ Նահանգները գաղտնի կերպով միլիոնավոր բարել իրանական նավթ է արտահանել։ Թեհրանը հարվածներ է հասցրել Պարսից ծոցի տարածաշրջանում գտնվող ամերիկյան բազաների վրա։ Ի պատասխան Միացյալ Նահանգների վերջին հարվածների, որոնք տեղի են ունեցել Իրանին ուժգին հարվածներ հասցնելու մասին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վերջին նախազգուշացումից հետո, Միացյալ Նահանգները հայտարարել է, որ ավարտել է ինքնապաշտպանական հարվածներն իրանական ռազմական հսկողության կարողություններին, կապի համակարգերին եւ հակաօդային պաշտպանության կայաններին ամբողջ Իրանում։ Նշվում է, որ թիրախավորված իրանական օբյեկտները սպառնալիք էին ներկայացնում Միացյալ Նահանգների ուժերի եւ տարածաշրջանային ջրերով անցնող միջազգային առևտրային նավերի համար։ Մոսկվայում նշել են, թե որն է ռուս-ամերիկյան հարաբերությունների վերականգնման բանալին։ Ռուսաստանի ուղղակի ներդրումների հիմնադրամի ղեկավար եւ արտասահմանյան երկրների հետ ներդրումների եւ տնտեսական գործակցության հարցերով Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ ներկայացուցիչ Կիրիլ Դմիտրիևը այդ բանալին համարում է քաղաքացիական դիվանագիտությունը։ Իսպանիա կատարած այցի ընթացքում Հռոմի Պապ Լևոն 14-րդն առաջին անգամ այցելել է իսպանական բանտ, որտեղ այդ առիթով բանտարկյալներ էին բերել միաժամանակ 3 բանտից եւ տղամարդիկ եւ կանայք։ Կաթոլիկ եկեղեցու առաջնորդը 20 րոպե զրուցել է 80 դատապարտյալի հետ։ Բանտարկյալները Հռոմի Պապին նվերներ են տվել, այդ թվում սեփական աշխատանքները, իսկ Լևոն 14-րդը հատուկ նշել է բանտի հոգեվորականի անձնուրաց աշխատանքը, ընդ որում Հռոմի Պապի բանտ այցը արարողակարգային չի եղել։ Հյուսիսային Իռլանդիայի մի շարք քաղաքներում, այդ թվում Բելֆաստում բողոքի զանգվածային ակցիաներ են անցկացվել, որոնք ուղեկցվել են անկարգություններով։ Ցուցարարների թիրախում են եղել ներգաղթյալները, հրկիզվել են շենքեր եւ ավտոմեքենաներ, փակվել են ճանապարհներ։ Պատճառը 30-ամյա սուդանցի փախստականի գործողությունն է։ Խոհանոցային դանակով նա Բելֆաստում հարձակվել է մի տղամարդու վրա եւ լուրջ վնասվածքներ պատճառել նրան։ Նախքան անցորդները կարողացել են զսպել հարձակվողին եւ պահել մինչեւ ոստիկանության ժամանումը։ Տուժածը ծանր վիճակում է եղել, կորցրել է աչքը, վնասվածքներ ստացել դեմքին ու մեջքին։ Սուդանցին մեղադրվում է սպանության փորձի հասարակական վայրում զենք կիրառելու եւ սպանության սպառնալիքներ հնչեցնելու համար։ Տեղի իշխանությունը դիմել է ցուցարարներին, կոչ անելով զսպվածություն ցուցաբերել եւ միջադեպը չօգտագործել որպես անմեղ բնակիչների նահապեկելու պատրվակ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը դատապարտել է ինչպես դանակով հարձակումը, այնպես էլ դրան հաջորդած անկարգությունները։
Այսքան այս ժամի համար կհանդիպենք։